Ընկերներ ջան, մի հատ էլի արագի մեջ բան եմ ասում, այն որ սպասեմ հավաքվեն հետևորդները, վայ գիտես տենց հետևորդներ չունեմ էլ։ Մի հատ հետաքրքիր բիզնեսային кейս եմ ուզում ասեմ, մի հատ լավ բան եմ պռաբիտ արել իմ մեջ, էլի իմ հետ ա կապված, շատ հավես բան ա, ոնց այն տրեյնինգները որ անում են, պիտի անպայման ասեն Սթենֆորդի համալսարանի ես իմ ինչը, Ժերարդ Դեպարդիեն մի օր իր հուշերում ասեց, կոնկրետ իմ վրա եմ ջոկել, երեկ դաժե բանի հետ, Սոլերի Գագոյի հետ էի խոսում մեր, ու տենց հիշա ու սկսա ինձ բեսամ դուր գալ, նայեք ինչի մասին ա ուրեմն ընկերներ, կոնկրետ դեպք եմ ասում էլի, հիմա հունիսի 21-ին գնում ենք Մաթևոսյանների գինու գործարան, լսվում է, օբշի, կարող է, էս քամին դրել եմ բանը, անունը ինչ ա, կոնդիցիոները, բայց ոնց որ էս մասը պիտի լավ աշխատի։ Դուք ինձ լսում եք, ափսոս է, էլի, медленное подключение։ Չէ, դի կապ չունի։ Ուրեմն հունիսի 21-ին գնում ենք Մաթևոսյան գինիների գործարան, Աղավնաձոր, առաջ Եղեգնաձոր, հիմա Վայոց ձորի մարզը, տենց, վերջը մեր Վազգեն էս մոտ, ու ամեն գնալու, ամեն ես 40 հասունի միջոցառում անելուց առաջ մի հատ տենց ռոլիկ եմ սարքում, տեղեկացման, ինֆորմացիոն, վաճառքային, չգիտեմ, անունը ինչ ուզում եք դրեք, մի հատ տենց սիրուն ռիլ ենք սարքում, որ շտապեք, տեղերը սահմանափակ, բան, տենց բոբոլոզներ, ինչ եմ ուզում ասած լինեմ, հիմա ոնց որ պիտի Մաթևոսյաններից վիդեո սարքենք, որ գնում ենք այնտեղ։ Ու բնական է, կողքից խոսքի, կողքից ասելով իմ онք, էլի, տենց հա դե զայլակա է, սա վիդեոն կբան կանենք, մի երկու հատ ռոլիկ կուղարկենք, կսարքես, բան, սենց, բայց ինչն էր հետաքրքիր, այն որ այո, զայլակար, հավես կար, ու իմ մեջ էլի, դե ոնց որ հայտնաբերեցի, այսինքն ես այնքան եմ սիրում իմ գործը, իմ ֆրենսերին, իմ 40 հասուններին, իմ գործընկերներին, որ այո, պետք է գնայի 120, 130, 140 կիլոմետր ճանապարհ կտրեի, որ լինեի տեղում ու ասեի՝ ժողովուրդ ջան, ստեղ ենք գալիս, այն խորովածը որտեղ պիտի արվի, գարյաչին որտեղ ա, երկու գարյաչի կա, այդ որտեղ պիտի արվի, որտեղ ենք պարելու, որտեղ ենք տեղավորվելու, որտեղ ենք խմելու դապացերիա պուլսը։ Մի խոսքով այդ ամեն ինչը ինձ շատ դուր եկավ, որ սիրելը էդ ա էլի, այն ասենք չպետք է անպայման ձենս կդրվի, ասեմ ես ձեզ սիրում եմ, կամ սոխ կտրտեմ, աչքերս լցվի, ասեմ ես ձեզ սիրում եմ, ու ստեից արցունք գնա։ Սիրելը էդ ա, ժողովուրդ ջան, գործը սիրելը էդ ա։ Սա կարելի ա այն կյանքի փորձի բաների մեջ դնել, էլի, քեյսերի մեջ դնել։ Ինքը շատ լավն էր, լավն էր, չէ, բայց ճիշտ։ Ես օրինակ ինձ շատ դուր եկա, ուզեցա բարձրաձայնել, որ ձեզ էլ դուր գա, այսքանը։